Ինչպես գրել շարադրություն։ Սիրելի դպրոցականներ, մենք արդեն սովորել ենք շարադրություն գրելու ամենապարզ ու պրիմիտիվ տարբերակը։ Այսօր սովորելու ենք, թե ինչպես կարելի է գրել նկարագրական շարադրություն։ Ինչպես նկարագրել բնության տեսարան, որևէ իր կամ առարկա։ Եթե անգամ չեն գրում շարադրություն, պարզապես պետք է նկարագրենք, սովորելու ենք նկարագրության տեքստը հարստացնելու եղանակները։ Տեքստի նկարագրության տեքստը հարստացնելու որևէ իր առարկա կամ երևույթ նկարագրելու համար ամենապարզ եւ պրիմիտիվ բանը, որ պետք է սովորենք, պարզ համառոտ նախադասությունը ընդարձակելն է։ Հիմա առաջարկում եմ գրել շարադրություն այս անգամ գարուն վերնագրով։ Գարու շարադրության համար ես կգրեմ ամենապարզ նախադասությունները, որոնք կբնութագրեն գարնանը։ Օրինակ. Գարունը եկավ։ Գարունը հալվեց։ Արվակները կարկաչեցին։ Գետերը հորդացան։ Անձրևներ սկսվեցին։ Թռչունները վերադարձան։ Ծառերը ծաղկեցին։ Ինչպես գիտենք, նախադասությունը ընդարձակելու համար մենք պետք է հարցեր տանք նախադասության գլխավոր անդամներին՝ ենթակային եւ ստորոգյալին։ Իսկ ենթակային եւ ստորոգյալին ուղղված հարցերը հետեւյալն են։ Ենթակային հարցնում ենք. ինչպիսի, որպիսի, որ, այսինքն փորձում ենք հատկանիշներ գտնել ենթակային։ Իսկ ստորոգյալն ունի բազմաթիվ հարցեր։ Հիմա միասին կտանք հարցերը եւ կընդարձակենք նախադասությունները։ Գարունը եկավ նախադասության մեջ։ Որ գարունը եկավ։ Երկար սպասված գարունը։ Որ ձյունը հալվեց։ Ամիսների ընթացքում կուտակված ձյունը հալվեց։ Որ արվակները կարկաչեցին։ Սարերում ու ձորերում գտնվող բոլոր արվակները կարկաչեցին։ Որ գետերը հորդացան։ Ձորերում սառած գետերը հորդացան։ Անձրևներ սկսվեցին։ Ինչպիսի անձրևներ սկսվեցին։ Հորդառատ անձրևներ սկսվեցին։ Որ թռչունները վերադարձան։ Տաք երկրներ չված թռչունները վերադարձան։ Որ ծառերը ծաղկեցին։ Այգիների ու բակերի բոլոր ծառերը ծաղկեցին։ Ավարտեցինք ենթակային տրված հարցերը։ Հիմա առաջարկում եմ անցնել ստորոգյալին տրվելիք հարցերին։ Երկար սպասված գարունը եկավ նախադասության մեջ, ինչպես եկավ։ Երկար սպասված գարունը վերջապես եկավ։ Ամիսների ընթացքում կուտակված ձյունը հալվեց։ Դարձյալ կտանք ինչպես հարցը։ Ամիսների ընթացքում կուտակված ձյունը վերջապես հալվեց։ Սարերում ու ձորերում գտնվող արվակները կարկաչեցին։ Ինչպես կարկաչեցին։ Ուրախ կարկաչեցին։ Ձորերում սառած գետերը հորդացան։ Այս նախադասությունը հարցեր չի պահանջում այլևս, քանի որ ավարտուն միտքի արտահայտում։ Հորդառատ անձրևներ սկսվեցին։ Սա նույնպես ավարտուն նախադասություն, իսկ հաջորդ նախադասությունը մենք կարող ենք ընդարձակել դարձյալ։ Տաք երկրներ չված թռչունները վերադարձան։ Այստեղ չենք տա ինչպես հարցը, կտանք որտեղից վերադարձան։ Տաք երկրներ չված թռչունները հեռու երկրներից վերադարձան։ Կարող ենք ավելացնել երամներով վերադարձան։ Այգիների ու բակերի բոլոր ծառերը ծաղկեցին։ Ինչպես ծաղկեցին։ Սպիտակ ու վարդագույն ծաղիկներով։ Մենք արդեն ունենք 3 ձևի նախադասություններ։ Առաջին տարբերակում պարզ համառոտ նախադասություններն էին, երկրորդ տարբերակում ենթակայի լրացումներ ունեցող նախադասություններն էին, իսկ երրորդ տարբերակում մենք ունենք արդեն և ենթակայի, և ստորոգյալի լրացումներով նախադասությունները։ Եվ եթե համեմատենք, կտեսնենք, որ սրանք ավելի հարուստ են։
Ինչ ենք անում 4-րդ քայլում։ Եթե գտնում ենք, որ այս նախադասությունները բավարար չեն գարուն ամբողջապես լրացնելու համար, ապա ավելացնում ենք նոր նախադասություններ, որոնք կլրացնեն արդեն միտքը։ Իհարկե, շարադրության համար այս ամենը շատ քիչ է, բայց մենք սովորեցինք տեքստը հարստացնելու և ինչ-որ բան նկարագրելու եղանակը։ Երբ դուք արդեն հմտանաք ձեր մտքերն արտահայտելու նախադասություններ կամ տեքստեր գրելու մեջ, այս տարբերակը իհարկե չեք օգտագործի, այլ միանգամից կշարադրեք տեքստը։ Սա ամենափոքրերի, դեռ նոր նախադասություններ կազմող, նոր շարադրություններ գրող աշակերտների համար է։